Yeterum Sibis FM'in orucunları togar komne. Xosapoğe moden Nigar Jamalı yev Sabina Bayramı. Oktemberi Çorsin Naxagah İlham Aliyevı yev Araşindikin Mehriban Aliyevan Masnakçelin Cabraili Kağakum Qarutvat Bınageli Hamalleri Batmanı yev Nordanir Dəxapoxvat Bınageçinlerin Hansnil Bınagaranleri Banalineri. Taraza Şırcan Aynayti Şırcan Aknerum Adırbicani Hanrabedütya Naxagah İlham Aliyevı yev Araşindikin Mehriban Aliyevan Masnakçelin Mişark Obyektleri Batman yev Himnargeki Araroğutyanı. Այսօր օկտեմբերի 4-ին լրանում է ադրբեջանական բանակի փառավոր հաղթանակներից մեկի 4-րդ տարեդարձը։ 4 տարի առաջ Ջաբրայիլ Քաղաքը հաստատվեց հայկական օկուպացիայից։ Հիշեցնենք, որ Ջաբրայիլի շրջանը Հայաստանի զինված ուժերի կողմից օկուպացվել էր 1993 թվականի օգոստոսի 23-ին։ Նշենք, որ Ադրբեջանի նախագահի կարգադրությամբ Ջաբրայիլի շրջանի հաստատման մարտական գործողություններին մասնակցելու արիություն և խիզախություն ցուցաբերած 10211 զինծառայողներ պարգևատրվել են Ջաբրայիլի հաստատման համար Медалов. 4 տարի անցել Հայաստանի զինված ուժերի կողմից Ադրբեջանի մեծությամբ 2-րդ քաղաքի Գանջայի վրա հերթական հրթիռային հարձակումից։ Հակառակորդի կողմից մնակելի շենքերի գնդակոծության արդյունքում զոհվեց 9 մարդ, այդ թվում 4 կին, վիրավորվեց 35 մարդ։ Ավելի ուշ ուժերից մեկը հիվանդանոցում մահացավ։ Նշենք, որ Ղարաբաղյան 2-րդ պատերազմի ժամանակ Հայաստանի զինված ուժերը 5 անգամ հրթիռակոծության են ենթարկել Գանջա քաղաքը, արդյունքում զոհվել է 26 մարդ, 175-ը վիրավորվել է, զգալի վնասահասվել քաղաքը Հայկական ենթակառուցվածքային օբյեկտներին տրանսպորտային միջոցներին։ Առաջին փուլում Ջաբրայիլի շրջանի Հորոֆլու գյուղում նախատեսում է վերաբնակեցնել 1395 մարդ։ Այս մասին ասել է Ջաբրայիլի Գուբատլիև Զանգելանի շրջաններում Ադրբեջանի նախագահի հատուկ ներկայացուցիչ Վահիթ Հաջիևը, նախագահ Իլհամ Ալիևին և առաջին տիկի Մեհրիբան Ալիևային տեղեկացնելով գյուղում կատարված աշխատանքների մասին։ Նշվել է, որ գյուղի ընդհանուր նախագծային տարածքը կազմում է 248 հեկտար, ապագայում նախատեսում է այստեղ տեղավորել 3470 մարդ, 867 ընտանիք։ Հայաստանը պետք է բացահայտի կերպով հետաքննի ռազմական հանցագործությունները և պատժի բոլոր մեղավորներին։ Այս մասին X-սոցանցի իրեջում գրել է Ադրբիջանի նախագահի օգնական, նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևը։ Հայկական օկուպացիայից ազատագրված ադրբիջանական Սրխավենտ գյուղում նոր զանգվածային գերեզմաններ են հայտնաբերվել։ Ադրբիջանի դեմ Հայաստանի 30-ամյա ռազմական ագրեսիայի ամենածանր հետևանքներից մեկը անհայտ կորածների ճակատագիրն է։ Ավելի քան 4000 ադրբիջանցիներ Հայաստանի կողմից խոշտանգվել և սպանվել են համակենտրոնացման ճամբարներում և թաղվել ցանկվածային գերեզմաններում։ Մինչ օրս Հայաստանը չի պատժել այս հանցագործությունների համար պատասխանատու որևէ մարդու, ընդհանրակը նրանց փարապանել և պարգևատրվել են։ Հայաստանը պետք է ցույց տա իր անգեղծ հավատարմությունը անցումային շրջանի արդարարությանը և հետկոնֆլիկտային հաշտեցմանը։ Ճանաչելով պետական պատասխանատվությունը այս բոլոր հանցագործությունների համար և համապատասխանաբար հետաքննի և պատժի բոլոր ռազմական հանցագործներին, նշել է նախագահի օգնականը։ Թուրքիայի Հանրապետության ազգային պաշտպանության նախարար Յաշար Գյուլերի հրավերով Ադրբիջանի Հանրապետության պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը աշխատանքային այցով մեկնել է եղբայրական Թուրքիա, մասնակցելու ավիացիայի տիեզերագնացության և տեխնոլոգիաների Տեխնոֆեստ 2024 փառատոնին, որն անցկացվում է Ադանա քաղաքում։ Այս մասին հայտնում է Ադրբիջանի պաշտոնական գերատեսչության մամուլի ծառայությունը։ Տեղեկատվության համաձայն այցի շրջանակներում նախատեսված է Զաքիր Հասանովի և նրա թուրք գործընկերոջ հանդիպումը։ Լրանում է թուրքական պետությունների կազմակերպության ստեղծման 15-ամյակը, որի հիմքը դրվել է Նախճավանի պատմական համաձայնագրով և որի գործունեությունը կառուցված է թուրքական պետությունների և ժողովուրդների սերտամագործակցության վրա, եղբայրության, բարեկամության և համերաշխության սկզբունքներով։ Այս մասին ասվում է Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության XJMZ տեղված հրապարակման մեջ։ Այդ կապակցությամբ արտաքին քաղաքական գերատեսչությունը շնորհավորել է թուրքական աշխարհը, միացնող ՏՊԿ-ի բոլոր անդամներին և դիտորդներին։ Մաղթում ենք հաջողություն մեր համատեղ աշխատանքում ուղված թուրքական պետությունների կազմակերպության հետագա ամրապնդմանը, որի գործունեություն դառնում է ավելի ու ավելի ակտիվ և համակարգված։
Մոսկվան ողջունում եւ աջակցում է Ադրբեջանի կողմից Շանհայի համագործակցության կազմակերպությունում դիտորդի կարգավիճակ ստանալուն եւ BRICS-ի երկրների հետ նրա ավելի սերտ փոխգործակցությանը։ Այս մասին Բաքվում հայտարել է Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության տնօրեն Սերգեյ Նարաշկինը։ Ռուսաստանը ողջունում եւ աջակցում է Ադրբեջանի Շանհայի համագործակցության կազմակերպությունում դիտորդի կարգավիճակ ստանալուն եւ BRICS-ի երկրների հետ նրա ավելի սերտ փոխգործակցությանը։ Այդ կազմակերպությունները արդեն հեղինակավոր ու հարգված են աշխարհում։ Իմ կարծիքով միջազգային կառույցների հետ ավելի սերտ փոխգործակցությունը իհարկե օգուտ կբերի հենց Ադրբեջանին, այդ թվում տնտեսական եւ քաղաքական դիվիդենդներ։ Մեր երկրները Ռուսաստանն ու Ադրբեջանը ստանում են բազմակողմ ձևաչափով փոխգործակցության հավելյալ հարթակ եւ իհարկե մենք հետամուտ ենք լինելու վերանոշյալ կազմակերպությունների ընդհանուր կանոնադրական նպատակներին, ասել է Նարաշկինը։ Նախորդին Բրյուսելում կայացած նիստում Ֆրանսիայի պատգամավոր Նատալի Լուազոնը ընտրվել է Հարավային Կովկասի հարաբերությունների գծով Եվրախորհրդարանի պատվիրակության նախագահի առաջին տեղակալ։ Այս ընտրությունները Ադրբեջանում բացասաբար են ընդունվել։ Այս մասին հայտնել է Ադրբեջանի Միլլի Մեջլիսի պատգամավոր Գայա Մամեդովը։ Նրա խոսքով տխրարշակը ադրբեջանաֆոբ Լուազոն, որպես իր կյանքի առաքելություն սահմանել է ոչ միայն Ադրբեջանի մնացելը, այլև Եվրամիության հետ այդ երկրի հարաբերությունները խաթարելը։ Գայա Մամեդովը նշել է, որ Ազոյի նման ցարիական եւ ռասիստական հայացքներ ունեցող անձին այս պաշտոնում ընտրելը միանգամայն սխալ եւ սադրիչ է։ Օկտեմբերի 26-ին Վրաստանում կայանալի խորհրդարանական ընտրությունների ընթացքին հետևելու համար պատվիրակություններ են հրավիրվել մի շարք երկրներից, այդ թվում Ադրբեջանից։ Այս մասին հայտնել են Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովից։ Նշվել է, որ այդ կապակցությամբ հրավերնամակ է ուղարկվել Ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամների հետ Վրաստան կժամանեն նաև Ադրբեջանի խորհրդարանի պատգամավորներ, միջազգային տարբեր կազմակերպությունների դիտորդական առաքելությունների կազմում։ Գերմանիան շնորհակալություն է հայտնում Ադրբեջանի COP29-ի նախապատրաստության բարձր մակարդակի համար։ Այս մասին Գերմանիայի միավորման օրվան նվիրված միջոցառման ժամանակ ասել է Ադրբեջանում Գերմանիայի դեսպան Ռալֆ Հորլեմանը։ Գերմանիան ի սկզբանե աջակցել է Ադրբեջանի որպես COP29-ի նոր նախագահ, որովհետև մենք տեսնում ենք, որ դա ինչ հնարավորություններ է բացում ոչ միայն մեր երկրի, այլ ամբողջ մոլորակի համար։ Եվ ես կուզենայի շնորհակալություն հայտնել Ադրբեջանի կառավարության այս կարևոր համաժողովին նախապատրաստության և հաջողության ապահովման ուղղությամբ կատարած հայակապ աշխատանքի համար, ասել է դիվանագետը։ Բաքվում անցկացվող ոմբուսմենների միջազգային ֆորումի մասնակիցները այցելել են օկուպացիայից դասագրված տարածքներ։ Ադրբեջանի Հանրապետության մարդու իրավունքների հանձնակատարի նախաձեռնությամբ կազմակերպված կլիմայի փոփոխությունը և մարդու իրավունքները ոմբուսմենների և մարդու իրավունքների ազգային ինստիտուտների դերը թեմայով Բաքվի ոմբուսմենների միջազգային ֆորումի մասնակիցները արդեն եղել են օկուպացիայից դասագրված աղդամում։ Այցի մասնակցել են Ադրբեջանի ոմբուսմեն Սաբինա Ալիևան, ինչպես նաև Թուրքիայից, Ունգարիայից, Ղրղղստանից, Ֆիլիպիններից, Քենիայից, Հյուսիայից, Մակեդոնիայից, Մարոկկոյից և Մոլդովայից ոմբուսմեններ, մարդու իրավունքների ազգային ինստիտուտների ղեկավարներ և մարդու իրավունքների գծով փորձագետներ։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում եւ Աբշիրոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն գիշերը եւ առավոտյան թերակղզու որոշ հատվածներում կդիտվի կարճատև անձրև, քամին հյուսիսարևմտյան, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 13-17 ցերեկը 20-24 աստիճան բարձրություն, Ադրբեջանի հարթավայրային մարզերում կդիտվի հիմնականում առանց տեղումների եղանակ, որոշ լեռնային և նախալեռնային շրջաններում ժամանակ առ ժամանակ անձրև կտեղա, որոշ տեղերում տեղումները կլինեն ինտենսիվ, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 12-17, ցերեկը 22-27 աստիճանակություն, լեռներում գիշերը 2-7, ցերեկը 13-18 աստիճանակություն, Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 9-16, Աղդամում, Ֆիզուլիում 12-22, Ջաբրայելում, Զանգելանում, Գուբատլիում 12-21, Լաչինում և Քելբեջարում 6-14 աստիճանակություն։ Արյուն 2 ու 7 FM